Մասնակցությունս ես պատահական չէ, որ ընտրել եմ։ Ես փոքր վաղվանից նկարչությունով նկարչության սիրահար էի, նկարում էի։ Գնացել եմ Արշիկ Գորկի անվան ակադեմիան սիրիայում։ Իմ երազանքս եղել է, որ դառնամ ինտերիերի դիզայներ։ 2014-ին տեղափոխվեցի Հայաստան, դեպ պատերազմի հարցերով, Սիրիայի պատերազմի հարցերով մտածեցի, որ պետք է տեղափոխվեմ Հայաստան, այստեղ շարունակեմ իմ ուսումը։ Այնտեղ արդեն գնում էի համալսարան, եկա այստեղ, շարունակեցի, ավարտեցի, հիմա իմ մասնակցությամբ զբաղվում եմ ինտերիեր դիզայն։ Այս ստուդիան 2019-ին բացեցի, բայց թիմս փոքր, այսինքն ես ու մի հոգի ենք աշխատում, այդքան մեծ թիմ չունեմ հիմա, բայց աշխատում եմ, որ ավելի մեծ պատվերներ ունենամ, ավելի մեծ թիմ կազմեմ և ավելի պրոֆեսիոնալ ստուդիա լինի։ Հիմա մենք այդ տարածքներից մեկին մեջ ենք, որ այդ վայրերից ենք, որ ես եմ դիզայն արել, ինքը բրգեր հաուս ա լինելու։ Դիզայնը ներկայացնում ա սենց ավելի բնական մատերիալներով, փեդով, երկաթով, այդ ստայլի մեջ ա ինքը։ Քույները ընտրել եմ սենց ուրախ քույներ, ուրախ քույների մեջ եմ թողել, որ մարդու ախորժակը բացվի այստեղ։ Ես սիրում եմ մոդեռն կլասիկ ոճերը ու աշխատում եմ ավելի շատ այդ ոճը ավելի զարգացնեմ, դենց կարող ա մի քիչ էլ հայկական մշակույթից ինչ-որ բան մտցնեմ։ Իմ գործի մեջ դժվարությունները համ շինարարների հետ ա լինում ավելի շատ, քան թե հաճախորդների։ հաճախորդներում միջևով կարում ես համոզես ոճդ, եթե ինտերիեր դիզայնի ես վստահում, քո բնակարանը, քո տարածքը ինչ են, դու պետք է վստահես ինտերիեր դիզայնի ոճին, վստահես իր ստիլին, որովհետև ինտերիեր դիզայնը այդ մասնակետն ա, որ ամեն տրենդներից գաղափար ունի։